Մարզի գյուղական համայնքներին աջակցելը եւ գյուղատնտեսության զարգացումը խթանելը Սյունիքի մարզպետի համար դարձել է գերակա խնդիր։ Սուրիկ Խաչատրյանի հանձնարարությամբ ստեղծվել է աշխատանքային խումբ, որը շրջում է գյուղերով եւ ծանոթանում ու վերհանում տեղում առկա խնդիրները։ Օրերս Սյունիքի փոխմարզպետ Վարդան Դավթյանի գլխավորությամբ աշխատախումբն այցելել էր Կապանի տարածաշրջանի Ճակատեն, Շիկահող եւ Սրաշեն համայնքներ։ Առաջինը Ճակատենի դպրոցն էր, որտեղ եղավ աշխատանքային պատվիրակությունը։ Հյուրերը ծանոթացան կրթօջախին, զրուցեցին աշակերտների ու մանկավարժների հետ։ Փոխմարզպետի նախաձեռնությամբ անցկացվեց խորհրդակցություն, որի ընթացքում պարզ դարձավ, թե որն է Ճակատենի դպրոցի առանցքային խնդիրը։ Ստեղ համայնքի ղեկավարի մեծ խնդիր ունի, որտեղ իմ կարծիքով թերանում է։ Կան երեխաներ այսօր դպրոցի գյուղում, ծնված մեծացած, բայց գնացել են քաղաք, գնում են, գալիս են, տանում են, բերում են։ Այս աջակցությունը չկա, եթե լինի, մենք մեր երած երեխաներով կարող դպրոցում շատ երեխաներ ունենալ։ Այս խնդրի լուծումը ուսուցչուհիներից ոմանք տեսնում են աշակերտների ծնողների հետ բացատրական զրույցներում։ Այսօր շատ խելոք երկու երեխան, 21 ու Անուշը։ Բայց նա այստեղ ծնվում են, կանչեցի խոսեցի, ես քաղաքի ուսուցչուհի եմ դրեմ այստեղ, ես աշխատելու եմ ձեր երկու երեխաների հետ, այն մակարդակով ինչ որ քաղաքում եյան։ Ու ծնողը գեղեցիկ տրամադրված, երեխեքին մերա շատ գոհ են հիմա, պարոն Բաբայան, կարապետյանն ծնողի հետ խոսելուց հետո, երեխեքը շատ ակտիվ 45 րոպեն ու դասը պարապում ենք, ինչ որ քաղաքի ու դասը։ Մեկ երեխա է, երկուսին տարբերություն չկա, թե 30 երեխա։ Ու ոգևորված է երեխա, այն աղջիկը 5-րդ դասի Անուշը, շատ խելոք, խոսքա, գեղեցիկ։ Ու զարգացրեցի, աճեցրի, հիմա ծնողն էլ ասում է, ինչ լավ է, որ դուք կաք։ Դա կարող է հայտնի մասնագետը չկար այդ պահի դրությամբ, ասենք եկա տրամադրեցի, ճիշտ է, խոսեցի, զրուցեցի, հիմա նույն այս երեխաներիդ կարի, այս ծնողների էլ, որ տարբերություն չկա, ընկերներ, հիմա մարդիկ խնդրում են, որ երեխան գնա ու մենակ աշխատի։ Վերջում Վարդան Դավթյանը ուսուցիչներին խորհուրդ տվեց գիտելիքների հետ մեկտեղ երեխաների մեջ համարձակություն սերմանել։ Հաճելի է ցանկացած հանդիպում։ Հանդիպումը ունի մեկ նպատակ, և դա մեր ղեկավարի որդեգրած քաղաքականության համատեքստում է, որ պիտի ղեկավարը լինի մարդկանց միջավայրում, շփվի մարդկանց հետ, լսի նրանց և փորձի վերաբերվում որոշակի ցուցաբերի և այդ աշխատանքին և ասենք հիմնախնդիրերի նկատմամբ իր ուշադրության կենտրոնում պահի։ Սա բոլորից է լսելի, որ եթե մի անգամ հանդիպում են, ասում են, սա վերջին այցը չի, վերջին հանդիպումը չի ու հետո լինում է ինչ-որ դա պարզապես ասելու համար, մենք հաճախակի ենք հանդիպելու, թե կուս կարճ ժամանակով, կարող ուրիշ մի ինչ-որ առիթի և այլն, բայց ցանկացած հնարավորություն օգտագործելու ենք, որ անպայման դպրոցը լինի կայուն, կանգուն, լավ վիճակում, լավ տրամադրությամբ և իր գործառույթների կատարելու պատրաստականությամբ ենք ուզում դպրոցը մենք միշտ տեսնենք։ Փոխմարզպետը զրուցեց նաև Ճակատենի համայնքի ղեկավարի և բնակիչների հետ։ Վերջիններս առաջ քաշեցին ջրի խնդիրը։ Շիկահողի դպրոցում Վարդան Դավթյանը նախ զրուցեց աշխատակազմի հետ, պարզեց առաջնային լուծում պահանջող խնդիրները։ Մենք կարևորում ենք դպրոցի դերը մեր հասարակության կյանքում, մեր համայնքների զարգացման գործում, համայնքային կարողությունների ամրապնդման գործում։ Այս տրամաբանությամբ մենք համայնք այցը սկսում ենք դպրոցից, որովհետև դպրոցը այն լուսավոր պայծառ տեղն է, որտեղ մեր մատաղ սերունդն է դաստիարակվում, որից հետո նրանք կյանք են մտնում և լուրջ արդեն խնդիրներ են լուծում, արդեն որպես կայացած մարդիկ։ Եվ այդ իմաստով շատ պատասխանատու ու լուրջ գործ է ձեզ վրա դրված, դուք շատ լուրջ գործ եք անում այս պետության կայացման, զարգացման, զարգացման գործում։ Երեխաները եղանակը, որ ցատում է անձրև կամ ձյուն ժամանակ, ոչ մի տեղ չունեն ֆիզկուլտուրայի դասաժամերը անելու, սպորտային գույք չունենք ընդհանրապես, ու համակարգիչները կարելի ասել, բայց էլի ոչինչ, համակարգիչներով ստեփակ անոսցիչներ է իրենը բերում, 3 հատ էլ դպրոցում կա, այդպես կարողանում ենք համակարգիչները օգտագործել երեխաների հետ, ուղղակի այդ վերանորոգումը սպորտահավիճի շատ է անհրաժեշտ։ Ներկաներն այնուհետև եղան մարզադահլիճում, որն իսկապես գտնվում էր անմխիթար վիճակում։ Սրաշեն կատարած այցի ընթացքում ևս մի շարք խնդիրներ արձանագրվեցին։ Բոլորին է հայտնի ձեր գյուղի և մարտական ոգին և ձեր ունեցած ներդրումը Արցախյան գոյամարտում, դուք ինչպիսի հերոսական
ոգուտեր մարդիկ եք եղել եւ այս հաղթանակների մեջ ձեր մասնակցությունը, ձեր ներդրումը ունենք։ Այսօր դժվար ժամանակներ են, մի քիչ սոցիալական, տնտեսական առումով, բայց այդ դժվարությունները մարդու համար են, պետք է մենք էլ ուժեղ լինենք, որ հաղթահարենք։ Անցած տարի մեր խմելու ջրի ուրեմն 400 մետր խողովակը քայքայված էր, ուրեմն փոխել էր, սարել էր մի քանի տեղ, այդ բանկը, ծուր, ձմռանը, տղաներով բոլորը վայացին, տղաներով էրեզիններ, կամելներ սարքեցինք, վերջը սարքեցինք, հիմա այս տարի մեր ծուրը ծուր չարեց, այդ հաշճանի չհասանք, բայց այս տարի եթե հանգարտելի ծուր տանի, նույն բանի առաջ կանգնելու ենք։ Մեզ պետք է, եթե խնդրում ներկայացնենք մարզպետին, թող 400 մետր տրուբա խմելու ջրի համար, 300 մետր էլ ոռոգման ջրի համար, որ ձորը բերենք հիմնական առու։ Գյուղում ջուր ունենալու համար գյուղացիները ջրախողովակ խնդրեցին, փոխմարզպետն էլ խոստացավ նրանց խնդրանքը հասցնել մարզպետին և խնդիրն էլ ներառել միջնաժամկետ ծրագրում։ Հյուրերն այցելեցին նաև համագյուղացի զոհված ազատամարտիկների հիշատակին կառուցված համալիր, այնուհետև եղան գյուղի ակումբում։ Ապրիլի 30-ին Կապանի Վազգեն Սարգսյանի անվան մանկական զբոսայգու հրաձգարանում անցկացվեց դիպուկ հրաձիգ ամենամյա մրցումները։ Այս տարի հաղթանակի համար պայքարեցին քաղաքի տարբեր դպրոցներից մինչև 9-րդ դասարանի 10 տղա և 14 աղջիկ։ Կազմակերպիչները գոհ են արդյունքներից։ Օլյա Միլենա, որ դարելա Կապան քաղաքի չեմպիոն, 84 միավորով, այդ շատ լավ արդյունք է։ 83 միավորով առաջին դուբրոցի 8-րդ B դասարանի Արությունյան Նոնա էլի լավ արդյունք ունեցա եւ երկու աշխիկ ծուցին Ծաբերյան 82 միավոր։ Նաեւ երրորդը արդեն այդտեղ հաշվի առնելով Արությունյան Անի առաջին դուբրոց 9-րդ դասարան։ Տղաների մեջ առաջին տեղ գրավելա Լաչինյան Գոր առաջին դուբրոց 9-րդ դասարան։ Երկրորդը Նուրիջանյան Էրիկ երկու դուբրոց 7-րդ A դասարանի արշակետ։ Փոքր դասային աշակետ, բայց շատ լավ մասնակցել է։ Եվ երրորդ տեղը գրավել է Էլի առաջին դուբրոցի աշակետ Ղազարյան Արման։ Արդեն 5-րդ տարին է, ինչ Կապանում անցկացվում է դիպուկ հրաձիգ անհատական մրցումները, որը նպատակ ունի Կապանում զարգացնել հրաձգությունը։ Ստանիսլավ Հակոբյան ուրախությամբ նշեց, որ մրցույթին տղաների հետ հավասար լավագույն արդյունքներ գրանցեցին նաև աղջիկները։ Տղաները գնալու են բանակ ծառայելու համար, մեկ պետք է ունենանք դիպուկ հրաձիգներ։ Այսօր դրության գիտեք, պատերազմը չի վերջացել, մեզ պետք է լավ զինվոր։ Կապանի համար 7 հիմնական դպրոցի աշակերտուհի Միլենա Ղուլյանը այս տարվա աղջիկների խմբի հաղթողն է, մրցույթին առաջին անգամ է մասնակցում։ Ես չէի սպասում, որ առաջին անգամ մասնակցելուց կարայի հաղթեի։ Արդեն երկրորդ տարին ինչ մասնակցում եմ դիպուկ հրաձիգ հրաձգության անհատական մրցույթին, անցած տարի գրավել եմ առաջին տեղը, այս տարի չհաջողվեց տեղ գրավել, անհաջող կրակեցի, բայց կարևոր մասնակցությունն է և չեմ դժգոհում իմ արդյունքներից։ Դիպուկ հրաձիգ մրցույթից առաջին 3 տեղերը զբաղեցրած թե աղջիկները և թե տղաները Կապանի քաղաքապետ Աշոտ Հայրապետյանի կողմից արժանացան պատվոգրի։ Հայաստանի կուդոյի ազգային ֆեդերացիայի հավաքականը ապրիլի 19-ին Մոսկվա քաղաքում մասնակցեց Ռուսաստանի Դաշնության կուդոյի առաջնությանը։ Հայաստանի հավաքականի կազմում էին նաև Քաջարանի ակումբի երկու մարզիկներ՝ Նարեկ Արուսխանյանը և Անուշա Վանավարսազյանը, որոնցից Նարեկը գրավեց 2-րդ պատվավոր տեղը։ Գոհ եմ իմ աշակերտներից, թեկուզ մի օքի պարտվավ մի օքի հաղթեց, բայց ես էլի իմ համար իրանք սա հաղթանակի ամեն։ Սաները Հայաստանում բազմաթիվ մրցույթների են մասնակցել, կարողացել մրցանակային տեղեր զբաղեցնել, իսկ Հայաստանից դուրս այս մրցույթը նրանց առաջին փորձն էր։ Ես Նարեկ Արուսխանյանն եմ, մասնակցել եմ Ռուսաստանի կուդոյի առաջնությունում, փորձ չունեի, մասնակցում եմ առաջին անգամ, գրավել եմ 2-րդ տեղը և աշխատում եմ, որ նոր հաջողությունը ձեռք բերեմ։ Մրցաշարում կար թեժ պայքար, յուրաքանչյուր պայքարում էր առաջին տեղի համար, սակայն ես մենամարտում պարտություն կրեցի լարվածության պատճառով և ցանկանում եմ հաջորդ մրցաշարերին ավելի լավ ելույթ ունենալ և վերադառնալ մեծ պատվով։ Ռուսաստանի Դաշնության կուդոյի առաջնությանը մասնակցելու համար քաջարանցներին աջակցել էր Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը։ Ֆինանսավորման հենց աջակիցներ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը, որից մենք
շնորհակալ ենք։ Հենց իրենց շնորհիվ որ մենք գնացինք եւ պատվով եկանք։ Արդեն 10 տարի ինչ Արևելյան այս մարզաձևը հասանելի է նաև քաջարանցիներին։ Մարզիչի փոխանցումը լավագույն սաներ շատ ունեն, ովքեր հետագայում եւս Հայաստանի դրոշը կծածանեն շատ երկրներում։ 30-40 հոգի երեխեք ունենք, 5 տարեկանց ենք պարապում։ Կան հեռանկաներ, լավ կան, որտեղ երեխեքը արդեն, իրանք պիտի արդեն մենամարտին ավելի մի քայլ առաջ, Եվրոպա, աշխարհ, ճիշտ է մայիսին կլինի Հայաստանի բաց առաջնություն, քանի որ հրավեր ստացել են Ռուսաստանի դաշնության ակումբներ, ու Հայաստանից հետո արդեն կաշխատենք Եվրոպայի աշխարհ։ Արջավում էր մի շակ մրցույթներ և մարզիկները վստահեցրեցին, որ այս անգամ մեդալների քանակը ավելին կլինի։